անհապաղ պետք է ներկայացվի սամանրական դատարան, սամանրական դատարանը ստուգելով օրենքով նախատեսված հարաբերությունների առկայությունը պետք է այն ընդունի վարույթ ընդունելուց հետո սամանրական դատարանը ունի 30-օրյա ժամկետ, որի շրջանակներում պետք է որոշում կայացնի համապատասխան ընթացակարգը, որը ներկայագրված է սամանրական դատարանի մասին սամանրական օրենքում։ Դատարանի պատճառաբանված որոշումը ժամկետը կարող է երկարաձգվել եւս 50 օրով։ Քանի որ անձի վերաբերյալ քվեարկությունը այն միշտ գաղտնի քվեարկության միջոցով է իրականացվում, բայց ամբողջ գործընթացը ըստ էության նախատեսվում է բանավոր ընթացակարգը, նիստը բանավորը գնալու։ Սամանրական դատարանի մասին սամանրական օրենքը նախատեսում է, որ դիմում վարույթ ընդունելուն պես համապատասխան դատավորելի ազգությունները կասեցվում են, նրա վարձատությունը պահպանվում է, և բայց նա իրավունքի մասնակցել նիստերին, նրա մասնակցություն նիստերին սահմանափակվում է որպես պատասխանող կող մասնակցելու շրջանակներով։